Մենք բոլորս ուր ենք նայում։ Դե ասում ենք լավ էլի բան, ոնց էլ լինի մի 1000 ավտո տեղ կանգնած ա, մեկ էլ 1000 հոգի հիմա խցանում ա Էրեբունի փողոցում։ Գործողություն անենք, փակվելու ա Էրեբունի փողոցը, պետք է գնանք էլի։ Սա բանն ա, մեր եւ մենք այս սենց են հեղափոխականից դառնում կոնֆորմիստ, այս սենց են հեղափոխականից դառնում կոնֆորմիստ։ Եկեք արձանագրենք, որ հեղափոխությունից 7 տարի անց մենք դարձել ենք կոնֆորմիստ։ Եվ ես սրա հետ պրոբլեմ ունեմ։ Եվ հույս ունեմ բոլորդ է պրոբլեմ ունեք։ Այստեղ է մեր կոնֆորմիզմը։ Եվ ընդհակառակը ես այս առումով ես շատ գոհ եմ վերջին ամիսների եւ այսինքն չնայած զուգահեռ անարդար էլ չլինեմ մեր նկատմամբ, մենք որոշումներ էլ ենք կայացրել, այն չի որ հիմա մի դեպքի պարագայում, որովհետեւ մեկը ամեն ինչ միանգամից չենք կարա փոխենք։ Բայց այս սրանք ուղղակի մտքեր են, ես ուզում եմ, որ այս մտքերը հնչեն, կիսվենք այս մտքերով, որ չստացվի, որ մենք այս ամեն ինչը չենք տեսնում։ Մենք այս ամեն ինչը տեսնում ենք, խորանում ենք, հասկանում ենք, բայց նաև այնքան պրոբլեմները, ինչքան խորանում ենք, այնքան պրոբլեմներ են ի հայտ գալիս։ Եվ տեսեք, թվում է, թե մի պարզ հարցը, որը պետք էր մեկ-երկու նախադասություն ասել եւ փակվի, տեսեք ինչքան շերտեր բացահայտվեց։ Չասեցի, բա օրա նայում ՊՎЦ-ն։